Ողջույն, եթերում հարցազրույցն է, զրուցել եմ Լուսավոր Հայաստան կուսակցության փոխնախագահ Դավիթ Խաժակյանի հետ։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ, պարոն Խաժակյան, հրավեր ընդունելու համար։ Եվ այսպես, պարոն Խաժակյան, տևական ժամանակ հայկական կողմը Մոսկվայում կամ Ռուսաստանում տարբեր հանդիպումներից հրաժարվել էր ԱՊՀ-ի հետ կապված, ՀԱՊԿ-ի հետ կապված, բայց մենք արդեն գիտենք, որ հիմա հանդիպումը է տեղի ունենում Մոսկվայում, մասնավորապես ԱՊՀ նախարարների խորհրդի նիստն է այնտեղ կայանում, այնտեղ է բարձրաստիճան ղեկավարությունը մեր Արադ Միրզոյանի և վարչապետի մասնակցությամբ, վարչապետի և Վլադիմիր Պուտինի միջև է հանդիպում տեղի ունեցել, այս պայդրությամբ հանդիպման մանրամասներից այսքանն է հայտնի, որը կա իմ ձեռքի տակ, հետևյալն է հայտարարության մեջ կողմերը, երբ հանդիպել են, նշվել է վարչապետի կողմից, որ ուրախ է նշել, որ վերջին ամիսներին ունեցել են ակտիվ քաղաքական երկխոսություն, փոխվարչապետ Օվերչուկն է այցելել Հայաստան, Երևանում հոկտեմբերի սկզբին տեղի է ունեցել Եվրասիական միջկառավարական խորհրդի նիստը, բավականին բովանդակային խոսակցություններ են տեղի ունեցել օրակարգի փաստացի բոլոր հարցերի վերաբերյալ և Փաշինյանի խոսքով այս հանդիպումը հնարավորություն է ամփոփելու այդ քննարկումները։ Պուտինն էլ իր հերթին ասել է, որ ողջունում է Մոսկվայում այս հանդիպումը, ԱՊՀ երկրների ղեկավարների աշխատանքային ձևաչափում և ուրախ է անցկացնել երկող հանդիպում, մասնավորապես նշելով, որ այդ հանդիպումը հնարավորություն է ընդլայնված կազմերով քննարկելու երկկողմ հետաքրքրություն ներկայացնող սկզբունքային հարցերը։ Ձեր գնահատականը կուզեի լսել հայկական կողմի քայլերին, նախ ինչու էր ժամանակին հանդիպումներից հրաժարվում այս հարթակներում, հիմա ինչու է գնացել և այս հանդիպումներից հետո ինչ ակնկալել հայ-ռուսական հարաբերություններում, որոշակի մեղմացումներ կան։ Վերջին երկու տարիներում բոլոր ԱՊՀ մակարդակներում արտգործ նախարար, վարչապետ, արժանախագահ և անվտանգության խորհրդի քարտուղարների ֆորմատ եւս ունեն, բոլորում Հայաստանը բոյկոտ էր դրսևորում, թեպետ պարբերաբար այցելություններով, բայց հիմնական ֆոնը բոյկոտային էր։ Ես կարծում եմ, որ Հայաստանի քաղաքականությունը Ռուսաստանի և այս դեպքում ներառենք նաև Արևմուտքին, դասագրքերում կոչվում է քաոսային դիվանագիտություն, երբ այն կողմը, ում հետ բանակցում ես, այդպես էլ չի հասկանում քո ուղղվածությունը ինչպիսինն է։ Ինչու եմ այսպես ասում, քանի որ այս հանդիպումներին 1-2 ամիս առաջ նախորդել էր վարչապետի հայտարարությունը, որ երկու ՀԱՊԿ անդամ երկիր, որոնք նաև ԱՊՀ անդամներ են, թշնամական գործողություններ էին իրականացրել Հայաստանի դեմ։ Եվ այս ֆոնի շրջանակներում անհասկանալի է, Հայաստանը այժմ փորձում է վերականգնել հայ-ռուսական նվազագույն մակարդակի վրա գտնվող հարաբերությունները, թե ոչ։ Թերևս դա ժամանակի ընթացքում մենք ավելի հստակ կտեսնենք։ Ամեն դեպքում մի բան եկեք արձանագրենք, որ Հայաստանի կողմից այս հարթակների բոյկոտը իր արդյունքը որպես այդպիսին չտվեց, և թերևս կարծում եմ, սա է պատճառը, որ վարչապետը տեսնելով, որ այն ֆորմատները, որոնցով փորձ էր արվում փոխարինել ռուսական հարթակները, ցույց տվեցին իրենց խիստ ցածր արդյունավետությունը, որի արդյունքը այն է, որ Ալիևը բացահայտ արդեն խոսում է պատերազմի սպառնալիքներով, և Արևմուտքից էլ չեն հետևում այն արձագանքները, որի համար մեր արտաքին քաղաքական կուրսը էական փոփոխություն ապրեց, որի հետևանքով էլ հայ-ռուսական հարաբերությունները հայտնվեցին ըստ էության ճգնաժամային իրավիճակում։ Հիմա սա մեղմացուցիչ հանգամանք է, այս հանդիպումները և ձեր ասածով, եթե Ադրբեջանի սպառնալիքները տեսնելով հայկական կողմը հետ է վերադառնում ռուսական հարթակ, արդյոք որևէ կերպ այդ սպառնալիքները չեզոքանալու են կամ մեղմվելու են, եթե մենք ընտրում ենք ռուսական հարթակը։ Ամեն ինչ կախված է Հայաստանի վարվող քաղաքականությունից և դիրքավորումներից։ Մեր կարծիքով վարչապետը կամ արտգործնախարարը այս բանակցությունների ընթացքում պետք է բարձրաձայնի նոյեմբերի 9-ի մնացյալ կետերի կատարման պահանջ և ասի, որ երեք կողմով մենք սա ստորագրել ենք, դուք ինձնից պահանջում եք 9-րդ կետի կատարում, անարգել ճանապարհի տրամադրում, որից մենք վերջին ժամանակահատվածում վարչապետի հայտարարություններից հասկացանք, որ չկա մտադրություն հրաժարվելու այդ պահանջի կատարումից կամ ընդհանրապես նոյեմբերի 9-ի փաստաթղթից,
Ուստի վարչապետը իր հերթին պետք է պահանջի մյուս կետերի կատարումը եւ ասի, այն պահին, երբ ռուս խաղապահները կվերադառնան Արցախ, այ գերիները կվերադարձվեն, այս բոլոր կետերի կատարումը այդ ժամանակ էլ Հայաստանը կտրամադրի այդ անարգել ճանապարհը։ Եվ դա անի ոչ թե յետին միտք ունենալով, որ այս անգամ եւս հետագայում ինչ որ այլ պատճառաբանություններ կգտնի եւ բանակցությունները այլ ուղղությամբ կգնան, այլ իսկապես լուծում գտնելու տրամաբանության մեջ։ Եվ նույնիսկ եթե դա հնարավոր չէ նոյեմբերի 9-ի ուղիղ կատարմամբ իրականացնել, ապա գոնե լինի փաստաթուղթ, որոնք երկուստեք շահավետ կլինեն, որովհետև այժմ մեզնից պահանջում են 9-րդ կետի կատարումը ոչնչի դիմաց, եւ սա վատագույն բանակցային իրքն է, որ մենք կարող ենք ունենալ։ Սա մի մեծ բանակցային կրեդիտ է, որը տալու դեպքում մենք պետք է դիմացը ստանանք կրկին մեծ եւ համարժեք քայլ։ Եթե նույնիսկ պան Խաշակյան հայկական կողմը ձեր ասած փաթեթով գնացել է Ռուսաստան եւ դնի պահանջը նոյեմբերի 9-ի այդ հայտարարության կետերի կատարումը, որոնք որ մեր կողմից չեն, այլ մյուս կողմերից, Ռուսաստանից կամ Ադրբեջանից, արդյոք դա որևէ կերպ հասկանալու լինելու է եւ որևէ կերպ մենք արդյունքի հասնելու ենք, եւ հնարավոր է արդյոք չկատարել նոյեմբերի 9-ի 9-րդ կետի պահանջը, եթե հիմա իրենք մեզնից դա են պահանջում։ Գիտեք, մենք դեռևս մեկ տարի ասած մենք մեր պահանջները դրեցինք սեղանին, դա արդյոք կտա թե ոչ, եւ երկրորդ մասով արդյոք մենք կարող ենք չկատարել 9-րդ կետը այդ համաձայնությամբ։ Երբ նախորդ տարի տեղի ունեցավ Արցախի ողբերգական հայաթափումը, մենք ասացինք, որ նոյեմբերի 9-ից հրաժարվելու պահն է։ Ինչու՞, որովհետեւ մենք կարող ենք ունենալ նոյեմբերի 9-յան ճարտարապետությունը, բալանսը, որը կար, այսինքն Լեռնային Ղարաբաղ, Լաչին, դրա դիմաց անարգել ճանապարհ դեպի Նախիջևան, մենք նախընտրեցինք չտալ անարգել ճանապարհը, հրաժարվել մնացյալ ամեն ինչից, այլ կերպ ասած կորցնել մնացյալ ամեն ինչ, բայց պահպանել անարգել ճանապարհը։ Եվ դրանից հետո մենք ասացինք, որ եթե սա էր վարվող քաղաքականությունը, ապա հրաժարվեք նոյեմբերի 9-ից, շատ հստակ, որպեսզի այլևս որևէ արտաքին դերակատար, թե Ադրբեջանը, թե Ռուսաստանը, չպահանջեն մեզնից 9-րդ կետի կատարում։ Դա տեղի չունեցավ եւ շուրջ 1 ամիս առաջ վարչապետն իր ասուլիսում հստակ ասաց, որ նոյեմբերի 9-ից հրաժարվելու նպատակադրում չկա, եւ ըստ էության մենք կրում ենք այն պարտավորությունները, որոնք ստանձնել ենք 9-րդ կետ։ Եվ հետեւաբար չպահանջել դրա դիմաց մյուս կետերի իրականացում նշանակում է դնել մեզ այնպիսի իրավիճակում, երբ հնարավոր է Ադրբեջանը ուժով փորձի կատարել 9-րդ կետը, եւ դրա դիմաց բնականաբար մեզ ոչինչ չտալ, եւ մենք կհայտնվենք շատ ավելի ծանր իրավիճակում։ Եթե մենք չենք ուզում անընդհատ այս նույն իրադրության մեջ հայտնվել, ապա պետք է շատ անկեղծորեն ասենք, մյուս կետերը կատարում ենք հստակ ժամանակահատվածով, հստակ պայմանավորվածություններով, եւ ահա ձեզ անարգել ճանապարհը, ահա ձեզ այն ռեժիմը, որը բանակցվել էր դեռևս նախանցած տարի, որովհետեւ ռեժիմը անգամ հստակ էր, ինչ ռեժիմ պետք է լինի։ Վեճը միայն այն ներ թե ով պետք է վերահսկողություն իրականացնի այդ ճանապարհին։ Դուք կողմեք, որ ռուսական սահմանապահները այդ ճանապարհի վերահսկողությունը իրականացնեն։ Տեսեք, դուք էլ որովհետև վարչապետն ասում էր, որևէ բան չկա գրված այդ փաստաթղթում, որ երրորդ երկիրը կարող է վերահսկողություն իրականացնել մեր սուվերեն ճանապարհի վրա։ Նոյեմբերի 9-ի 9-րդ կետը շատ հստակ ասում է, վերահսկողությունը իրականացվում է ՖՍԲ-ի կողմից, անվտանգությունը երաշխավորում է հայկական կողմը։ Սա է ձևակերպումը։ Այս տեղյունը այս բառախաղի մեջ մտնելն անիմաստ է։ Ինչու՞, որովհետև ռեժիմները հստակեցված էին, մաքսային ռեժիմները, երբ դեռևս նախանցած տարի Օվերչուկը գալիս էր Հայաստան եւ բանակցություններ էին ընդանում, եւ միակ հարցը այն էր, թե ՖՍԲ-ի ներկայացիչները ինչպես դա պետք է անեն։ Դա նոյեմբերի 9-ի 9-րդ կետի բառացի ձևակերպումն էր, ոչ միջանցք, հստակ մաքսային ռեժիմ եւ ՖՍԲ-ի հսկողություն։ Հիմա մենք սրանից հրաժարվեցինք, որ սա չլինի, դիմացը զիջեցինք մնացյալ ամեն ինչ, բայց կներեք, այդ նույն տարածքից կիլոմետրեր այն կողմ կրկին կանգնած է ՖՍԲ-ի զորքը։ Խոսքը գնում է Մեղրիի անցակետի մասին, հա, հակառակ այդ Իրանի հետ սահմանին, չհաշված Թուրքիայի հետ սահմանը։ Հիմա եթե մենք համարում ենք, որ նոյեմբերի 9-ի 9-րդ կետը մեր սուվերենության ոտնահարում է, ուրեմն սուվերենության ոտնահարում է հայ-իրանական եւ հայ-թուրքական սահմանին ռուս սահմանապահների ներկայությունը, ինչը ես այդպես չեմ համարում, եւ հետեւաբար այս կետի կատարումը, անարգել ճանապարհի տրամադրումը, մնացյալ կետերի
կատարման դիմաց, մեր հասարակությունը չպետք է ընդունի որպես ողբերգություն։ Ասեմ ավելին, ես ձեզ արդեն այսօր կարող եմ վստահեցնել, հաշվի առնելով, որ խաղաղության բանակցությունները արևմտյան հարթակներում իրենց արդյունավետությունը չակերտավոր ցույց տվեցին, նոյեմբերի 9-ից լավ փաստաթուղթ մենք առաջիկայում չենք ունենալու, ես վստահեցնում եմ ձեզ։ Եթե մենք փորձենք ավելի լավ խաղաղության բանաձև գտնել, քան նոյեմբերի 9-ը, չենք ունենալու։ Եվ դա ապացուցվեց վերջին հայտարարություններով, երբ ասվեց, որ անգամ խաղաղության պայմանագրի նախագծից դուրս է բերվել ճանապարհների ապաշրջափակումը։ Իսկ կներեք, եթե մենք ճանապարհների ապաշրջափակում չենք ունենում, ապա ինչ ենք ստանում մենք Ղարաբաղյան երկրորդ պատերազմից հետո որպես հաշտություն, եթե սահմանները շարունակում են մնալ փակ, հարաբերությունները լարված, էլ ի՞նչն է այդտեղ խաղաղություն։ Բայց դա հետագայում քննարկվելիք հարց է, եթե խաղաղության պայմանագիրը հնարավոր լինի կնքել հիմա, այդ հարցը հետագայում արդեն հնարավոր է, երբ երկրների միջև հաստատվեն դիվանագիտական հարաբերությունները, հարցը կարող է դառնալ քննարկման առարկա։ Իսկ նոյեմբերի 9-ում դա անմիջապես իրականացվող գործողություն էր, որը մենք կարող ենք ունենալ այսօր, եթե 9-րդ կետը համաձայնեցված լիներ, որը իր մեջ ներառում էր եւ ապաշրջափակումը, եւ անարգել ճանապարհը։ Ընդ որում, վարչապետը ինքն է հայտարել, որ համաձայն է, որ որոշակի առանձնահատկություններ ունենա Ադրբեջանից դեպի Նախիջևան գնացող ճանապարհը։ Սա արդեն չակերտավոր այդ միջանցքային տրամաբանությունն ունի, բայց ես չեմ ուզում սրել կրքեր այդ միջանցքի մասով, դա դնենք մի կողմ։ Եթե վեճը պարզապես այն է, թե ով պետք է իրականացնի հսկողությունը, ինչը նոյեմբերի 9-ով գրած է ռուսական ՖՍԲ-ն, ապա դրան սկզբունքորեն դեմ լինելը ինձ համար անհասկանալի ու անընդունելի է, որովհետև կրկնում եմ, կիլոմետրեր այն կողմ կանգնած են ռուս սահմանապահները, պայելով հայ-իրանական եւ հայ-թուրքական սահմանը, որտեղ մի ինցիդենտ այսքան ժամանակ չի եղել։ Պուտինի օգնականներ քննադատել արևմուտքին, պնդելով, որ Միացյալ Նահանգները եւ արևմուտքը փորձում են սողոսկել Հարավային Կովկասի, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի նախապատրաստման գործընթացի միջոցով, այն դեպքում, երբ ասում է, Հայաստանի եւ Ադրբեջանի միջև խաղաղության պայմանագրի ամբողջ սև աշխատանքը արվել է Մոսկվայում։ Ինչի մասին է խոսքը, ինչ սև աշխատանքի մասին է խոսքը և ոնց է դա արվել Մոսկվայում։ Կարծում եմ խոսքը գնում է 20 և 21 թվականներին ընթացող բանակցությունների մասին, որովհետև մենք երկու փաստաթուղթ ստեղծության ունեցանք, նոյեմբերի 9-ը և դրանից հետո դեկտեմբերի 11-ին կամ հունվարի 11-ին, արդեն չեմ հիշում այդ հայտարարությունը Սոչիում, որից հետո սկսեցին այդ նախագծի փոխանակումները, այդ թվում նաև այստեղ էր ժամանում Օվերչուկը, ով ավելի շատ այդ սահմանազատման հանձնաժողովի ապաշրջափակման հարցերն են քննարկվում, համենայն դեպս բոլոր այս հարցերը իրենց տեսքն ու ձևը սկսեցին ստանալ բանակցային այդ ժամանակահատվածում։ Այսինքն ներողություն, Մոսկվան անմիջական մասնակցություն ունի Հայաստանի և Ադրբեջանի միջև միմյանց փոխանակվող այդ փաստաթղթերի մեջ։ Ես այդպես չեմ կարծում, կարծում եմ փոխանակումը ուղիղ է տեղի ունենում, համենայն դեպս դրա մասին որևէ հրապարակային պաշտոնական չունենք, բայց բովանդակության մասով ես կարծում եմ 2021 թվականներին ունեցել է, առնվազն մինչև 21 թվականների ավարտը, որից հետո բովանդակության ձևավորումը եղել է արևմտյան հարթակներում գլխավորապես, իսկ ինչ որ պահից բացառապես, եւ այն ձևավորվել է այն կետերը, որոնք շատ բազային են, շատ ընդհանրական, եւ վերջում էլ պարզվել է, որ անգամ ճանապարհների ապաշրջափակումը դուրս է բերվել, եւ նաեւ պարզվել է, որ թե Շարլ Միշելի ֆորմատը, թե Վաշինգտոնում տեղի ունեցող ֆորմատները, նրանք ոչ թե միջնորդական ձևաչափեր են, այլ պարզապես իրենք տրամադրում են մի այսպիսի սեղան, ինչպիսին դուք կարող եք, ասենք, հանրայինի տաղավարը տրամադրել, եւ երկու կողմերը գան բանակցեն, բայց իրենք չեն ստանձնել այդ միջնորդական առաքելությունը։ Բայց Ռուսաստանի դեպքում էլ չէ, ուղիղ այդ միջնորդական առաքելությունը չեն ստանձնել, ենք ասում են, մենք տալիս ենք հարթակը, եկեք բանակցենք։ Ռուսաստանը 20 թվականի պատերազմից այս կողմ միակ դերակատարն է եղել, ով պատրաստ է եղել ուղղակիորեն ներգրաված լինել բանակցային գործընթացում, եւ առնվազն ներգրաված է եղել Լեռնային Ղարաբաղում որպես խաղապահ առաքելություն իրականացնող։ Հիմա լավ-վատ սա բոլորովին հայլ հարց է, բայց այս գործոնը եղել է եւ կարող էր եւ շարունակել լինել, եթե մենք բանակցությունները չտեղափոխենք արևմտյան հարթակ։ Բայց ես մի բան եմ ուզում շեշտել, տեղի է ունեցել 15 բարձրաստիճան հանդիպում վարչապետի մասնակցությամբ եւ Ալիևի մասնակցությամբ ռուսական, եվրոպական եւ ամերիկյան հարթակներում 15 հանդիպում, որից 3-ն է ընդամենը եղել ռուսական միջնորդությամբ։ Մինչեւ Ղարաբաղի հայաթափումը այդ հանդիպումները տեղի են ունեցել արևմտյան հարթակներում, ուստի
պետք չէ բոլոր մեղքերը օբյեկտիվ եւ ոչ օբյեկտիվ բարձել ռուսական կողմի վրա։ Եթե Ղարաբաղի հայաթափումից արևմտյան որևէ դերակատար, որ ուղիղ ներգրավվածություն է ունեցել այս բանակցային գործընթացում, անգամ մեկ հայտարարություն չի արել դատապարտող, որ դա էթնիկ զտում է եղել եւ պահանջի Ադրբեջանի սանկցիաների կամ այլ գործուն ճնշումների միջոցով։ Պարոն Խաշակյան, ինչ է ասել Արևմուտքի այս դեպքում, միգուցե այդքան էական չէ, եթե այն ամենի ֆոնին մենք սա տեսնենք, երբ Ռուսաստանը պարտավորված էր այնտեղի հայ բնակչության անվտանգությունն ապահովել եւ խաղաղապահների միջոցով։ Եթե այնտեղ տեղի ունեցել հայաթափում, արդեն իսկ Ռուսաստանը չի կատարել իր պարտավորությունը, ի՞նչ կապ ունի այստեղ Արևմուտքը, որևէ հայտարարություն չի արել։ Նոյեմբերի 9-ի պատասխանատվության կողմուներ 3։ Մենք մեր պատասխանատվության մասը անարգել ճանապարհի տրամադրումը արել ենք։ 2 տարի պատերազմից հետո ինչու պիտի անենք մի բան, որ մենք բոլոր մնացած կետերը արել ենք, մյուս կողմերը իրենց կետերի պարտավորությունները չեն կատարել։ Ձեր ասածից ստացվում է, եթե մենք այդ անարգել ճանապարհի հնարավորությունը տայինք, մենք կունենայինք խաղաղության պայմանագիր եւ խնդիրներ այսօր չենք ունենա, բայց ո՞նց է այդպես ստացվում։ Եթե նոյեմբերի 9-ին պատերազմը չդադարեր, 2-3 շաբաթվա ընթացքում Ադրբեջանը ամբողջությամբ կոկուպացներ Լեռնային Ղարաբաղի տարածքը։ Ես կարծում եմ, մենք մեզ գոնե այս հարցում չենք խափում։ Նոյեմբերի 9-ով այդ պատերազմը դադարեցվեց պայմանով, որ կլինի լղիմ, բնակչությունը կշարունակի բնակվել այնտեղ։ Կլինի Լաչինի միջանց 5 կիլոմետրանոց, մյուս կետերը չհաշված, որի դիմաց Հայաստանը կտրամադրի անարգել ճանապարհ։ Եթե մնացյալ բոլոր կետերը հանենք, այս քշերքը ուներ 2 նշար, նշածս հատվածը Ղարաբաղի եւ անարգել ճանապարհը։ Եթե մենք անարգել ճանապարհը 2 տարի չտվեցինք, որից հետո Ա Ադրբեջանը փակեց Գորիս-Կապան ճանապարհը, Բ արգելափակեց Լաչինի միջանցքը, այնուհետև ընդհանրապես իրականացրեց բլոկադա։ Բայց ինչու՞ պիտի տայինք այդ ճանապարհը, եթե ռուսները նույն այդ փաստաթղթով խաղաղապահ առաքելություն պիտի անեին Լեռնային Ղարաբաղում։ Իրենց լինելու ժամանակ մենք ունեցել ենք հայաթափում, մենք 20 թվականի այդ պատերազմի ավարտից հետո կնքված համաձայնագրից հետո մենք եւս մեկ պատերազմ ենք ունեցել սեպտեմբերյան, այսինքն ինչու՞ մենք պիտի կատարենք։ Այդ բոլորը նույն տրամաբանության մեջ է տեղավորվում։ Սեպտեմբերյան պատերազմը որ թվականին տեղ ունեցավ, 22, այսինքն 2 տարի Ադրբեջանը, այսինքն եթե մենք 9-րդ կետը կատարենք, այդ պատերազմը չենք ունենալու այսօր խաղաղության փաստաթուղթ։ Այո, 2 տարի շարունակ Ադրբեջանը հանդուրժում էր իր սուվերեն տարածքում, ինչպես հիմա է ընդունված ասել, ռուս խաղապահների ներկայությունը, որ երբեք մինչ այս չի եղել։ Ասում ես համար սովորական է, չէ՞, որ ռուսական 102-րդ ռազմաբազան կա Հայաստանում։ Իրանց համար սովորական չէ։ Իրենք ընդունեցին իրենց սուվերեն տարածքում օտար երկրյա զորք, ընդունեցին միջանցք, պայմանագրով հայտարարությամբ գրեցին անարգել ճանապարհ դեպի Նախիջևան, բայց ոչ միջանցք։ Իրենք գնացին նոյեմբերի 9-ին մեծ զիջումների, եւ այդ զիջումները մեզ չէին իրականացված։ Այդ զիջումները իրականացված էին ռուսական կողմին, որովհետեւ մենք ըստեյության արդեն պարտված վիճակում ենք, եւ 2 տարի Ադրբեջանը չէր իրականացնում այդ ճակերտավոր ռազմական օպերացիան Արցախը հայաթափելու, որովհետեւ ակնկալում էր, որ նոյեմբերի 9-ը կիրականացվի։ Մենք էլ շատ լավ գիտեինք, որ եթե այդ ճանապարհը անարգել տրամադրենք, ապա մնացյալը կպահպանենք։ Ուղղակի մենք նախընտրեցինք ճանապարհը հավալիորեն այդ ճանապարհը հասկանում են միջանցքի տրամաբանությամբ։ Իսկ վարչապետը, իսկ մենք միջանցքի տրամաբանությամբ ճանապարհը պիտի տանենք Ադրբեջանի։ Իսկ վարչապետը երբ ասում է որոշակի առանձնահատկություններով ասում է, միջանցքը չի։ Առանձնահատկությունները որոնք են։ Դա վարչապետը պիտի ասի, ես չգիտեմ, բայց դա միջանցքը չի, որովհետև դա Հայաստանի Հանրապետության ղեկավարության կողմից հստակ ասվում է, գիծ է, մենք մեր տարածքում միջանցք որևէ այլ պետության չեք տալու, որոշակի առանձնահատկություններ գուցե։ Ռուսական կողմն էլ նույնն է ասում, շատ անգամ ադրբեջանական կողմն էլ է դա հայտարել, բայց այստեղ խնդիրը բոլորովին այն չի, մենք անունը ինչ ենք դնում։ Խնդիրը այն է, որ համաձայնեցվել էր մաքսային ռեժիմը, որը ամենակարևոր հարցն էր այստեղ, այսինքն ինչպես պետք է ադրբեջանցիները անցնեին դեպի Նախիջևանի կողմ, սա համաձայնեցվել էր։ Միակ բանը, որը չէր համաձայնեցվել, դա ՖՍԲ-ի հսկողությունն էր այնտեղ, որը նոյեմբերի 9-ով գրված էր, կներեք, ես դա չեմ գրել, դա գրվել է մեր վարչապետի կողմից։ Նա է դա նոյեմբերի 9-ին ստորագրել, թող չստորագրեր, թող ասեր, մենք էս պարտավորությունը մեր վրա չենք վերցնում, միևնույն է Ղարաբաղը հայաթափվելու է,
Մենք դուրս ենք, մեզ հումանիտար միջանց կտվեք, մենք Ղարաբաղից դուրս ենք։ Լավ, հիմա ձեր ասած տրամաբանությամբ, եթե շարժվենք առաջ, պարոն Խաժակյան, ինչ է ստացվում, եթե հայկական կոմիտից ու մոսկովյան այս հանդիպումից հետո վերադառնա եւ ասի, որ ես նոյեմբերի 9-ի 9-րդ կետը կատարում եմ, ինչ է լինում։ Հենց հիմա Ադրբեջանի հետ խաղաղության պայմանագիրը միանգամից կնքվում է։ Հենց հիմա վարչապետը այդպես էլ ասում է, ես պատրաստ եմ նոյեմբերի 9-ի 9-րդ կետը կատարել։ Պարզապես ասում է, հսկողությունը ոչ թե պետք է իրականացնի ՖՍԲ-ն ինչպես գրված է, այլ ինչ որ պահնորդական կազմակերպություն, կներեք։ Դա առաջարկ է ուղակի։ Դե բայց հիմա առաջարկը ո՞րն է, դա հայկական կողմի դիրքորոշումն է, թե կա հապարա, քննարկեն։ Ես կարծում եմ հայկական կողմի դիրքորոշումն է, չեմ մտածում, որ վարչապետը ինչ-որ բան օթում կարող է ասել։ Ինքը կոնկրետ ասում է, սա մեր դիրքորոշումն է, մենք կողմենք, որ պահնորդական կազմակերպություն լինի։ Կներեք, պահնորդական կազմակերպությունը, որ վերահսկողությունն է իրականացնում, դա սուվերենության խախտում չի, ինչ որ մասնավոր կազմակերպություն, ինչ որ ֆիզիկական անձինք, իսկ սուվերենության ոտնահարումը, եթե դա իրականացնում է ռուսական ՖՍԲ-ն, որը մի քանի կիլոմետր ընկողում պահում է հայ-իրանական սահմանը եւ հայ-թուրքական սահմանը, ես այդպես չեմ կարծում։ Մենք պետք է գնանք այս խնդրի լուծման, որովհետեւ այնտեղ միջանցքի արտատարածքային միջանցքի հարց չկա, այնտեղ պայմանագրով սահմանապահները կանգնած են հայ-իրանական, հայ-թուրքական սահմանին։ Այստեղ երկրի սուվերենության հետ կապված որևէ խնդիր չի առաջանում։ Միջանցքի կամ այսպես կոչված միջանցքի պարակայում նման ռիսկ կա։ Նոյեմբերի 9-ում գրված է միջանցք դեպի Նախիջևան։ Գրված չի։ Դե բա որ գրված չի, դա էլ պետք է իրականացնի մեր իշխանությունը, գնա եւ դա էլ բանակցի։ Այն ինչ գրել է, ին ինչին համաձայնել, ինչին ստորագրել է, դա իրականացնի։ Լավ, պարոն Խաժակյան։ Ֆեյսբուքը գրված է, չէ՞։ Թող չգրեին ՖՍԲ, գրեին պանորթական կազմակերպություն, չգիտեմ, Վագների նման մի հատ մասնավոր կազմակերպություն բերեին կամ արևմտյան կազմակերպություն բերեին, ասեին, սա ենք մենք պահանջում, որ գրվի նոյեմբերի 9-ին։ Լավ, գրվել է, դա է։ Լավ, պարոն Խաժակյան, ամփոփում ենք զրույցը, ձեր խոսքում դուք ասացիք, որ արևմտյան հարթակների բանակցությունները իրենց արդյունավետությամբ չեն փայլել եւ արդյունք չեն կունեցել, ճիշտ է, մեղմ ասած։ Հիմա ռուսական հարթակում դուք արդյոք կարծում եք, որ ամեն դեպքում այս պահի դրությամբ երկաժամանակ Ռուսաստանը ներգրավվածություն չի ունեցել, գոնե թե արտակուստ Հայաստան-Ադրբեջան խաղաղության բանակցությունների այս գործընթացի մեջ։ Հիմա կոնկրետ ի՞նչ առաջարկներ ունի Մոսկվան այս բանակցությունների օրակարգում եւ մի հավելյալ այսպես նկատառում առում։ Նրանք, ովքեր հաստատ ձեզ հետ չեն համաձայնի արևմտյան հարթակների վերաբերյալ գնահատականում այն մասով, որ իրենք կարծում են, որ հենց արևմտյան հարթակներում բանակցությունները այսօր տվել են այնպիսի արդյունք, որ Ադրբեջան այսօր չի հարձակվում Հայաստանի վրա։ Ղարաբաղի հայաթափումը արդյունք կամ օկուպացված տարածքները։ Այս պահի դրությամբ նրանք, ովքեր կարծում են, որ արևմտյան հարթակները ավելի շահավետ են մեզ համար, որովհետեւ այնտեղ մեր շահերը չեն ոտնահարում։ Կներեք, իսկ ի՞նչ հարթակ հարթակները բանակցությունները իրենց տարածքում անելով Ադրբեջան ինչ որ չափով զսպել են, որ Ադրբեջանը հիմա մեզ վրա չհարցափի ռուսական տարածքում, ռուսական տարածքում մեր շահերը ուղակի ոտնահարվում են, որովհետև Ադրբեջան-Ռուսաստան հարաբերությունները այս պահին լրիվ այլ տիրույթում են, քան Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները։ Շատ լավ, որ Ադրբեջանը չհարցակվի, կներեք, արևմուտքը չի զսպել։ Մեր վարչապետն ա զսպել, ինչպես։ Գնալով Կիրանց, մարդկանց բացատրելով, որ եթե չտանք այս հատվածները, կլինի պատերան։ Դա մեր վարչապետն ա զսպել։ Եթե չկատարվեր Ադրբեջանի պահանջը, այդ ժամանակ կլներ է պատերազմը։ Դա ոչ թե արևմուտքն ա զսպել իր դիտորդներով, այլ Հայաստանն ա զսպել չակերտավոր Ադրբեջանի պահանջները կատարելով։ Մերժում եք այն, որ ռուսական հարթակում բանակցությունները Հայաստանի շահերից չի բխում։ Ճիշտ եմ հասկանում ձեզ։ Դուք կարծում եք, որ այդ հարթակում բանակցությունները հայկական կողմի շահերից են բխում։ Եթե վարչապետն ասում է, որ նոյեմբերի 9-ի հայտարարության 9-րդ կետի կատարումը մենք ընդունում ենք որպես մեր հանձնառություն, նոյեմբերի 9-ի հայտարարության իմպլեմենտացիան հնարավոր չի իրականացնել, ասենք, Ստոկհոլմում։ Հնարավոր չի։ Եվ ես ենթադրում եմ, որ այս վերջնարդյունքը ընկալում ունի վարչապետի մոտ պարզային պատճառով, որ ան որոշել է բանակցային այս փուլում գնալ Մոսկվա ռուսական կողմի հետ։ Մոսկվան կոնկրետ ի՞նչ առաջարկ կարող է անել կողմերին, բացի այն, որ իրենք ասում են նոյեմբերի 9-ի փաստաթուղթն է կողմերի համար խաղաղության բանակցությունների միակ իրավական հիմքը։ Ասում են, սա է միակ իրավական հիմքը, եկեք այս հիմքով բանակցենք։ Հայաստանը կարող է հրաժարվել եւ գնալ այլ հիմք ձևավորելու, եթե այդ հիմքը լինի ավելի լավը։ Ես կերազեի, եթե 22-23 թվականներին ավելի լավ հիմք ձևավորվեր արևմտյան հարթակներում։ Ես կերազեի դա։ Բայց դա ընդ որում ես աջակցել եմ նաև այդ գործընթացին 23 թվականին, որպեսզի արևմտյան հարթակներում մենք հաջողենք։
Բայց արևմտյան հարթակներում մենք ստացանք Ղարաբաղի հայաթափում, մենք ստացանք Ադրբեջանի կողմից շարունակական պահանջների աճ, եւ մենք չստացանք խաղաղության պայմանագիր, որտեղ բազային բաներ նկարագրված կլինեին, որը անգամ այսպես երաշխիք չէր լինի մեզ համար, բայց կլիներ ինչ որ բան եւ մենք ասենք հասել ենք խաղաղության պայմանագրին։ Եթե վարչապետն իմանար, որ արևմտյան հարթակներում նա կստանա խաղաղության պայմանագիրը, ոչ անգամ չէր դնի Մոսկվա, բայց ենթադրում եմ, որ նա հասկացել է, որ արևմուտքը չի ճնշելու Ադրբեջանին, ինչպես մեր սիրելի արևմտամետներն են ասում, որի արդյունքում կստորագրվի խաղաղության պայմանագիրը։ Եվ կներեք, երբ վարչապետն ասում է, որ առաջարկում ենք ստորագրել այն, ինչ որ համաձայնացրել ենք այսօր, կներեք, բայց դա հուսահատ քայլ է։ Դա նշանակում է, որ այն պրոբլեմը, որ մենք ունենք իրար մեջ, չենք կարողացել լուծել, համաձայնեցնել, բայց ասում ենք, այն բազային բաները ուժի չկիրառում, տարածքային ամբողջականության չճանաչում, եկեք սա ստորագրենք։ Եվ դրան նվերը Ադրբեջանի կողմից այն էր, որ հայտարարեցին, որ Ալմաաթի դեռևս չի նշանակում տարածքային ամբողջականություն, այնպես ինչպես հասկանում է Հայաստանը։ Սա մենք ստացանք արևմտյան հարթակներում։ Շնորհակալ եմ զրուցակիցս, Դավիթ Խաժակյանն էր, կհանդիպենք։